Հայաստանի և Հնդկաստանի միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատվել են 30 տարի առաջ, բայց երկու երկրների բարեկամությունը դարերով է չափվում ու հիմա էլ շարունակում է զարգանալ։ Արտաքին գործերի նախարարությունը Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի հետ համագործակցությամբ կազմակերպել է Հայաստան-Հնդկաստան հազարամյա հարաբերությունների նոր խթաններ, խորագրով առաջին միջազգային գիտաժողովը։ Դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում Հայաստանի հետ համագործակցման հարաբերությունների խորացումը առաջնահարցումը Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է եւ ուրախալի է տեսնել, որ Հնդկաստանն իր կենսունակ ժողովրդավարությամբ եւ դինամիկ տնտեսությամբ այսօր գրանցում է առաջընթաց եւ նշանակալի ձեռբերումներ տարբեր ոլորտներում։ Արտգործնախարարի տեղակալը փաստեց, հատկապես վերջին տարիներին մեծ աշխատանք է իրականացվել երկկողմ գործակցությունը զարգացնելու ուղղությամբ, թվարկեց ոլորտների երկար շարքը. պաշտպանություն ու տարածաշրջանային անվտանգություն, միջազգային տրանսպորտ ու հաղորդակցություն, զբոսաշրջություն ու միջմարդկային փոխանակումներ, առևտուր, գյուղատնտեսություն, կրթություն ու գիտություն, առողջապահություն ու տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Մնացական Սաֆարյանը նաև արձանագրեց, որ Հնդկաստանում մեր հարուստ մշակութային ժառանգությունը հոգատարությամբ է պահպանվում այդ երկրի կառավարության ջանքերով ու երախտագիտություն հայտնեց դրա համար։ Միևնույն ժամանակ գտնում եմ, որ դեռևս կա հսկայական չօգտագործված ներուժ՝ զարգացնելու տնտեսական հարաբերությունների առևտուրը, օգտագործելու ներդրումային հնարավորությունները, ակտիվացնելու մարդկանց միջև կապերը։ Հայաստանն իրապես կարող է օգտվել Հնդկաստանի արագ առաջընթացից պաշտպանությունը բարձրացնելու և տնտեսությունը զարգացնելու համար։ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարության արևմուտքի քարտուղար Սանջայ Վերման գիտաժողովին միացել էր առցանց։ Այս միջոցառումը նավորակեց լավ հնարավորություն թե պատմական ու ժամանակակից կապերը վերհանելու ու թե հետագայում հարաբերությունները ընդլայնելու առումով։ Վերջին շրջանում գործակցությունը խորացնելու ուղղությամբ կարևոր քայլ համարեց արտգործնախարարների փոխադարձ այցելությունները։ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի առաջին այցը Հայաստան 2021 թվականի հոկտեմբերին է տեղի ունեցել։ Ապրիլին տեղի է ունեցել փոխադարձ այցը, և սա իսկապես շատ մեծ թափ հաղորդեց մեր համատեղ համագործակցություններին։ Մեր համագործակցությունը ընդլայնվել է ներառյալ կրթություն, տեխնոլոգիա, զբոսաշրջություն և այլ ոլորտներ։ Հայաստանում Հնդկաստանի նախկին դեսպան Ռինա Պանդեյն էլ լրագրողների հետ զրույցում անդրադարձել է լուրերին, որ Հայաստանը Հնդկաստանից զենք և զինամթերք է գնել։ Նա դրական է համարել երկու երկրների միջև պաշտպանական համաձայնագիրը, նշել, որ կարող ենք համագործակցել նաև զենքի արտադրության ոլորտում։ Դիվանագետը կարծիք է հայտնել, լավ կլիներ, որ հայ և հնդիկ զինվորականները անցկացնեն համատեղ վարժանքներ։ Աննա Զախարյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։